Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովն ու Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովը հեռախոսազրույց են ունեցել։ Նախարարները քննարկել են երկկողմ հարաբերությունների ընթացիկ հարցեր, տարածաշրջանային և միջազգային օրակարգեր։ Հաստատվել է 2020-ից 22 թվականներին ամենաբարձր մակարդակով մի շարք երկկողմ համաձայնագրերի հիմնման վրա Ադրբեջանի և Հայաստանի միջև հարաբերությունների կարգավորման ուղղված ջանքերի ավելացման անհրաժեշտությունը։ Ներառյալ խաղաղության պայմանագրի նախապատրաստումը, տրանսպորտային հաղորդակցությունների ապաշրջափակումը, հայ-ադրբեջանական սահմանի սահմանազատումը։ Ադրբեջանի արտգործնախարարությունից դատապարտել և մերժել են հոկտեմբերի 27-ին Բրյուսելում Եվրամիության խորհրդի նիստում Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի կողմից Բաքվին հասցեագրված մեղադրանքները։ Ադրբեջանի արտգործնախարարությունը Ֆրանսիայի կողմից Ադրբեջանին հասցեագրված մեղադրանքը Հայաստանի տարածքային ամբողջականությանն ու ինքնիշխանությանը սպառնալու մասին ծիծաղելի և անընդունելի է որակել։ Իսրայելական ուժերը կշարունակեն գործողությունները, որոնք սկսվել են գիշերը Գազայի հատվածում, թիրախորելով թունելներն ու Համասի այլ ենթակառուցվածքներ, ինչպես նաև շարժման առաջնորդներին, հայտարարել է պաշտպանության նախարար Յոավ Գալանտը։ Մենք հարձակվել ենք ցամաքով և օդով, մենք նաև ստորգետնյա հարվածներ ենք հասցրել, հարձակվել ենք ահաբեկիչների վրա բոլոր մակարդակներում, բոլոր վայրերում, ասել է Գալանտը տեսաուղերձում, հավելելով՝ բանակի հրահանգները պարզ են, գործողությունները կշարունակվեն, քանի դեռ նոր հրաման չի դրվել։ Ավելի վաղ ցախալի խոսնակ Դանիել Հագարին հայտարարել է, որ գիշերվա ընթացքում Իսրայելի պաշտպանության բանակի կործանիչները հարվածներ են հասցրել Գազայի հատվածի հյուսիսում գտնվող 150 ստորգետնյա թիրախի, այդ թվում ահաբեկչական թունելների, ստորգետնյա մարտական տարածքների և լրացուցիչ ստորգետնյա ենթակառուցվածքների։ Բացի այդ, Համասին մի քանի ահաբեկիչ է սպանվել։ Դանիել Հագարին Իսրայելի մոտալուտ գործողությանն ընդառաջ հրատապ կոչ արել պաղեստինցիներին տարհանվել Գազայի հարավ։ Սա հրատապ ռազմական հայտարարություն է։ Ձեր անվտանգության համար մենք հորդորում ենք հյուսիսային Գազայի և Գազա քաղաքի բոլոր բնակիչներին ժամանակավորապես տեղափոխվել հարավ։ Իսրայելի պաշտպանության բանակի մոտալուտ գործողությունը նախատեսված է ճշգրտությամբ և ինտենսիվությամբ չեզոքացնելու Համասի սպառնալիքը, հայտարարել է խոսնակը։ Իսրայելական կողմն այսօր նաև հայտարարել է, որ չեզոքացրել է հրթիռը, որն արձակվել է Լիբանանից իսրայելական անօթաչու թռչող սարքերից մեկի ուղությամբ։ Ի պատասխան, Իսրայելի պաշտպանության բանակը հարվածել է հրթիռի կրակի սկզբնակետին։ Պաղեստինա-իսրայելական հակամարտության սրացումից ի վեր Գազայում զոհվել է ավելի քան 7300 մարդ, հաղորդագրություն է տարածել Պաղեստինի առողջապահության նախարարությունը։ Նրանց մոտ 70%-ը երեխաներ են, կանայք և տարեցներ։ Վիրավորների թիվը գրեթե 19000 է, հազարավոր մարդիկ ավերակների տակ են մնացել, հայտնել է Պաղեստինի առողջապահության նախարարությունը։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի պաղեստինյան մասնաճյուղը կորցրել է կապը Գազայի հատվածի բոլոր ներկայացուցիչների, գործընկերների և աշխատակիցների հետ։ Այսօր Գազայի հատվածում ամբողջությամբ անջատվել է համացանցը և հեռախոսային ծառայությունները։ Հաղորդակցության ընկերությունները և պաղեստինի Կարմիր մահիկը հայտարարել են, որ դա իսրայելի ռմբակոծությունների հետևանք է։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանն ուղղաթիռով մեկնել է Ստամբուլի Աթաթուրքի անվան օդանավակայան, որտեղ մասնակցել է հանրահավաքի հաջակցություն Պաղեստինին։ Իր ելույթում Էրդողանը նշել է, որ Թուրքիան պատրաստվում է Իսրայելին ռազմական հանցագործ հայտարարել։ Թուրքիայի առաջնորդը Գազայում տեղի ունեցած այլունահեղության պատասխանատվությունը դրել է Արևմուտքի վրա, այն անվանելով կոտորած։ Արևմուտք, դիմում եմ ձեզ, ցանկանում եք պատերազմ խաչի և կիսալուսնի միջև։ Իմացեք, այս ժողովուրդը կենդանի է, այս ժողովուրդը կանգուն է, ինչպիսին Լիբիայում, Ղարաբաղում մենք նույնը կլինենք մերձավոր արևելքում, հայտարարել է Թուրքիայի ղեկավարը։ Էրդողանը շեշտել է, որ նրանք, ովքեր արևմուտքում կոկորդիլոսի արցունքներ են թափում Ուկրաինայի հակամարտության զոհերի համար, այսօր լուր հետևում են Գազայի հատվածում երեխաների մահվան դեպքերին։ Նրա խոսքով հանրահավաքին 1.5 միլիոն մարդ է մասնակցել։ Թուրքիայի նախագահի հայտարարությունից հետո Իսրայելը հետ է կանչել իր դիվանագիտական ներկայացուցիչներին հարաբերությունները վերագնահատելու համար, հայտարարել է Իսրայելի արտգործնախարարության ղեկավարը։ Մերին Ներսիսյան, Լուրեր։